Վաղարշակ Հարությունյանը պաշտոնից ազատման դիմում է ներկայացրել, նախագահականը ստացել է վարչապետի առաջարկը։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի պաշտոնակատար Վաղարշակ Հարությունյանը պաշտոնից ազատման դիմում է ներկայացրել։ Հայաստանի Հանրապետության նախագահի մամուլի խոսնակ Հասմիկ Պետրոսյանը ՀԺ-ի հետ զրույցում հայտնեց, որ վարչապետի պաշտոնակատարից ստացել են առաջարկություն Վաղարշակ Հարությունյանին պաշտոնից ազատելու մասին։ Վաղարշակ Հարությունյանը պաշտպանության նախարարի պաշտոնում նշանակվել էր 2020 թվականի նոյեմբերի 20-ին, պատերազմից անմիջապես հետո, այդ պաշտոնում փոխարինելով Դավիթ Տոնոյանին։ Թե ինչով է պայմանավորված Վաղարշակ Հարությունյանի հրաժարականը, չի հաղորդվում, ոչ կառավարությունից, ոչ պաշտպանության նախարարությունից մանրամասներ իմանալ չի հաջողվում, հետևենք հետագա զարգացումներին։ Դատարանը մերժեց վերացնել Վազգեն Մանուկյանի նկատմամբ կիրառված խափանման միջոցը։ Երևան քաղաքի ընդհանուր իրավասության առաջին ատյանի դատարանը Վահե Միսակյանի նախագահությամբ որոշում կայացրեց ուժի մեջ թողնել Վազգեն Մանուկյանի նկատմամբ կիրառված խափանման միջոցը։ Դատարանը քիչ առաջ մերժեց պաշտպանական կողմի միջնորդությունը։ Հիշեցնենք, որ այսօր մեկնարկել էր նախկին վարչապետի գործով դատական գործընթացը։ Նիստի սկզբում պաշտպան Արամ Վարդևանյանը միջնորդել էր վերացնել Վազգեն Մանուկյանի նկատմամբ կիրառված խափանման միջոցը ստորագրություն չհեռանալու մասին։ Միջնորդության հիմքում պաշտպանը նշել էր, որ նախաքննության ողջ ընթացքում Մանուկյանը չի խուսափել գործի քննությունից և պատշաճորեն ներկայացել է նախաքննական մարմին։ Վազգեն Մանուկյանին մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 301 հոդվածով իշխանությունը զավթելուն, տարածքային ամբողջականությունը խախտելուն կամ սահմանադրական կարգը բռնի տապալելուն ուղված հրապարակային կոչերը։ Արածը գնահատող համակարգը այնքան կայուն հիմքերի վրա հիմնված մարդիկ են, բարևարազատներս, որ բացարձակապես ես ինձ թույլ չեմ տալիս էլի այդ կարգին սեմանան, որ հասնեմ ձեզ, ուղարկի, որ դուք արդեն ուրացած ու կուրացած հերոսի եք վիրավորում, տեղ արդեն խոսում են էմոցիաները, և էմոցիայով լեցուն ես թքեցի ձեր երեսին, ու ես չում եմ մտածելու ոչ մի բան, ասում եմ, դուք այնքան ուզում եք ինձ ցավացրեք, որ դուք ինձ ներվայնացնում եք, չէ, սիրելի ներկա տականքներ, իմ սիրելի սփյուռքը, որտեղ մա ես ներվայնանում եմ, ձեր նմանի պատճառով, իմ աշխատանքները ռոպեն մեկ գնահատելու մի լավ բան անում է իմ մար, նենց էլ բերեք ինձ մի ներվայնացրեք, թող իմ մոտ անձնական նվերների քանակը դադարի, որպեսզի ձեր նախկին իշխանությունների միջոցներով օգտագործված ձեր քամակը քիչ մռմռա, պարզ է, Աստված ինձ ուժատվե, ժողովրդյան, Աստված էլ իմ սփյուռքն էլ հետը, ես այնքան մարդիկ ունեմ, որ ոչ մեկը չունեք, ժողովրդյան, բացարձակապես, ժողովուրդ ջան չէ, ժողովուրդ Աստված թափթփուկ համակարգ, իմ լսարանին կարամ մենակ ես ասեմ, ժողովուրդ ջան, բայց այն մնացածին էժանագին հատված եք դուք, բառից ոն իմաստով էժանագին հատված, որ չարժի ձեզ անդրադառնալ, չարժի այ տգետներ, այ անգրագետներ, իմ արածը այնքան գնահատող կա, որ արդեն տալին լրացավ, չեն թողում մատս մոխրին տամ, ասում են մենակ բալես, Աստված ձեզ ելորդնի հարազատներս, ասում են բալես մենակ քո զինվորներով զբաղվեն, այնքան հանգիստ եմ ուզում խոսամ, որովհետև թքած ունեմ ձեր վրա, թքած ունեմ, ես ուրա չի ձախից այնքան զանգեր եմ ստացել, այնքան բարձր մակարդակի մարկանց հետ եմ շփվել, հեռախոսազրույց ունեցել, որ ուղարկի ափսոսում եմ ձեր նման անլվաների հետ այս հողի վրա ապրելու համար, ափսոսում, որ կարամ սենց չրթել թքելով ապրեմ, ինձ համար աննամ սեռավնայա, բայց դուք մտածեք, որ զինվոր եք պղծում, դուք մտածեք, որ հերոսին եք ապականում, ինձ բացարձակապես ոչ մի բան չկա, բայց որ իմ հերոսին եք կպտեմ, այդ արդեն ես կատաղում, ուղարկի կապը տալիսա գլուխս, էլի դուք այդքան չկաք, որ հերոս վիրավորեք, ձեր պատճառով հերոսի հերը ինձ վիրավորեց, բայց ես բացարձակ ձեն չանեցի, բացարձակ, որովհետև ես լավ գիտեմ,
իմ կարգը, իմ ձևը, իմ խոսալը, իմ շնորհքը, ես թքած ունեմ ձեր տեսակի վրա, ես ասում եմ, ես ես լայվ արել եմ, որ այսօրվա ինձ ուղարկված գումարի համար շնորհակալություն հայտնեմ, որովհետև ես բացարձակ գաղտնիքներ չունեմ, այսինքն գումարը ուղարկվել է համերեկ ինձ, համ այսօր, ես շատ շնորհակալ եմ ուղարկող համակարգից, իսկ այն գումարը, որ հատկացվել է ներիկին, դեռ չեմ ստացել, երբ որ կստանամ, մորքուրի ուղարկածը, հասանելի կդարձնեմ ներիկին, անկախ նրանից, նա դա կուզի, թե չի ուզի, գումարն իրան է պատկանում, չի ուզի, գումարը կծառայի, ընդենց մի զինվորի, որ էլ ավելի շատ ունի դրա կարիքը, լայվն էլ կարվի և տեսանելի ու հասանելի կդառնա ուղարկող համակարգին, ես պատերազմական շրջանից մինչ այսօր մենակ տուալետը գնալուց լայվ չեմ անում, որովհետև ինձ ավել գլխացավանքներ պեչի, տեղից միսս ունենց են ծամը, ոնց որ ծամում ընլի, դրա համար ես հանգիստ աղբերասնում, իշքան կուզեք կրվեք, վիրավորեք, բշտեք, միևնույն է, իմ թիգունքը պինդա, իմը սփյուռքն է, իսկ ձերը թափթփված ռոբերտասերժական կլանից առաջացած թուրքը, որը դանդաղ մարմ է, ինձ ոչինչ չկա, իսկ ես դանդաղ աճում եմ ու այդ աճած բարիքը բաժանում եմ մեր համար, կյանքները վտանգած տղերքի համար, մի բան, որ դուք ոչ մեկը չարեցիք, մի բան, որ ոչ մեկը, անգամ ոչ մի բլոգեր չարեց, հիվանդանոցներում զինվոր պահելով, զինվոր շրցնելով, զինվորին տուն բերելով, հացը սարքելով, կարմիր խաչով, Իզմիլյանով, չգիտեմ, բոլորի հետևից վազելով արել եմ ամեն ինչ ի տարբերություն ձեզ, ներսի թուրք, ներսի տականքի տարբերություն ձեզ, իմ սփյուռքի քուրիկները հենա թող ասեն, Վիվը, Սոնան, Էդիտը լիքն են, Անուշ մորքուրս, Սեթո հոպարս, լիքը հոպարներ, լիքը քուրիկներ, թող ասեն, որոպեին զանգել եմ տունը զինվոր այլ է, որոպեին զանգել եմ սեղանիս կողքը զինվոր այլ է, այսենց ինչ արել եմ ցուցադրական եմ արել, իսրտ է ու ցուցադրական, որովհետև ձեր նման տականքին պետք է ցուցադրական անես, որ դուք պայթեք, դες ես անձնական նվերներն ու օգնությունները իմ անհատական էլի ցույց եմ տալի, ես որ իմ մորս տիկին Ժանետ ինձ համար մեր է, նա առած մեքենան ցույց տվեցի, դուք մեռակ, ես էլ ձեր մեռնելու բերկրանքից ես էլ մեռա, ինձ մեծ հաճույք է, գիտեմ, որ մեր զինվորները արժանի են ամեն ինչի, ես են ինչ-որ արել եմ, ես դա շատ չեմ համարում, ես դա շատ քիչ եմ համարում հարազատս, ես ուղարկիս ասում եմ, որ ներսի տականքը իմանա, զինվորին իզ ձև պտի պայեն, զինվորին դի գրկես,